Սիրելի հայրենակիցներ, այսօր քիչ առաջ Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում հանդիպել եմ իշխանությունների կողմից ապօրինի ազատազրկված շինծու գործով այս պահին ազատազրկման վայրում գտնվող Անդրանիկ Թևանյանի։ Անդրանիկ Թևանյանը Առաջարկ Հայաստանին ծրագրով Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական ցուցակի երկրորդ համարն է։ Պարոն Թևանյանը շատ հաստատակամ էր, մարտական, բոլորիս կոչ է արել պայքարը հետևողականորեն շարունակել, գնալ ընտրատեղամաս, բոլորին ուղղորդել դեպի ընտրատեղամաս, որպեսզի վերջ տանք այս ամոթալի ու խայտառակ իշխանություններին և որպես սատարում պարոն Թևանյանի, որպես արձագանք իր կոչի, բոլորս միասին՝ Թևանյան! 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 Սիրելի հայրենակիցներ, ուրեմն ով է անամոթները այնքան են լկտիացել, որ այսօր արտաքին գործերի նախարարի պաշտոնը զբաղեցնողի գերիների հետ կապված հարց են տալի, ասում է՝ ծնգլ արի։ Դուք ծնգլը ամսի 7-ին կտնաս, Արարատ Միրզոյան, բա դուք ամոթ չեք անում, բա դուք գետինը չեք մտնում, չնայած ով ամոթ ունենալուց ում մասին եք խոսում, ով գետինը մտնի։ Այս իշխանությունները 21 թվականի փետրվարից ունեն թուրքի ու ադրբեջանցու բացահայտ սատարումը։ Այսպիսով, հունիսի 7-ին! Համար 7-ին! Հունիսի 7-ին! Համար 7-ին! Միացի՛ր! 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 Սիրելի հայրենակիցներ, 18 թվականին գալով իշխանության, ունենալով ձեր հսկայական աջակցությունը, այս իշխանությունները մսխեցին ամեն ինչ։ Այ այնտեղից ողջունում են մեզ, բարև ձեզ, մենք տեսանք ձեր ողջույնը։ Ուրեմն, 18 թվականին կուտակված կար փոփոխությունների պահանջ, կար արդարության պակաս, կար փոփոխությունների ծայրաստիճան մեծ պահանջ։ Դուք դուրս եք եկել փողոց, դուք շատ էլ լավ եք արել, այլ եկել քաղաքացին մեզ ողջունում, բարև ձեզ, բարև ձեզ, այդպես միահամուռ, ժպիտով, բոլորը գնում են ընտրատեղամաս ու վերջ են դնում այս թրքահաճո, այս թրքաբարո, այս թուրքի պահած, այս թուրքի առաջ գցած, այս ամոթալի ու խայտառակ իշխանություններին։ Ուրեմն, հունիսի 7-ին! Համար 7-ին! Հունիսի 7-ին! Համար 7-ին! Սիրելի հայրենակիցներ, դուք 18 թվականին շատ լավ եք արել, որ դուրս եք եկել փողոց։ Դուք շատ ճիշտ եք արել։ Ու սրանք մսխել են ձեր քվեն, ձեր հավատը, ձեր էմոցիան են գողացել։ Արցախն են թուրքին զիջել, Հայաստանի տարածքից են թուրքին զիջել։ Այսօր էլ բացահայտ թուրքական պատվեր են կատարում։ Արդեն Տիգրանաշենը քարտեզով փոխել, քյարթի են դարձրել։ Ու սրանք պատրաստ են էլի տան, էլի տան, էս իրենց ընդդիմախոսներին բանտ նստեցնել, գործ կարել, փորձել եք մարդկանց վարկաբեկել, փորձել եք երկրի թշնամություն անել, ու ամենամեծ պետական դավաճանները փորձում են, օրինակ, Անդրանիկ Թևանյանին կամ մեկ ուրիշին ասել դավաճան։ Որ դավաճանն եք դուք, թուրքի ծառան եք դուք, թուրքի առաջ կզածն եք դուք, լկտիացածն եք դուք, թալանչին եք դուք։ Քաղաքացի Նիկոլ Վովայի Փաշինյան, ուրեմն այս երկրում մի հատ դավաճան կա, և այդ մեկ մարդը, և այդ մեկ մարդը, և այդ մեկ մարդը, այս երկրում մի հատ թուրքի պատվեր կատարող կա, և այդ մեկ պատվեր կատարողը, և այդ մեկ պատվեր կատարողը, և այդ մեկ պատվեր կատարողը։ Սիրելի հայրենակիցներ, քանի սրանք իշխանության են, այս ազգային նվաստացման, խայտառակության, թույն ու թարախի, տարածքային բան, մարդկանց մեջ սև ու սպիտակ մտցնելու, ագրեսիա, հայհոյանք, ֆեյքեր, ավել պակաս խոսակցություններ, մարդկանց մեջ թշնամանք հրահրել, այդ ամեն ինչը շարունակվելու է։ Ողջունում ենք բոլորին, ողջունում ենք մեր հայրենակիցներին, սիրելի հայրենակիցներ, սրանք ասեցին սեր ու համերաշխություն, բերեցին ատելություն ու թշնամանք։ Սրանք ասեցին սեր ու համերաշխություն, բերեցին թույն ու թարախ։ Սրանք ասեցին հանդուրժողականություն, բայց երկիրը լիքն է քաղաքական բանտարկյալներով։ Ուրեմն ազատություն բոլոր քաղաքական բանտարկյալներին։ Ազատություն։ Ազատություն։ Ազատություն։